Առաջիկայում ինչ է սպասվում այս ծրագրի շրջանակում, ինչքան է մնացել, որ կտրոն տնկեք և ինչ ժամկետների մասին է։ Ի սկզբանե կտրոնների տնկման ժամկետներ մայիսի 31-ը, բայց քանի որ անցյալ շաբաթ մենք ունեինք միայն 3 աշխատանքային օր, կառավարության որոշման մեջ փոփոխություն արվեց եւ ժամկետը տեղափոխվեց հունիսի 5-ը, այսինքն այս շաբաթվա վերջ, բայց ինչպես նշեցի 2 միլիոնից արդեն 1.950 հազարը տնկված է, այսինքն մեզ շատ փոքր ծավալի աշխատանք է մնում։ Այնուհետև մինչև հուլիսի 31-ը կիրականացվեն ցանկապատման աշխատանքները։ Աշնան համար բյուջեով նախատեսված է գումար 400 և մի քիչ միլիոն դրամ, որը տրվելու է այն տարի պետք է իրականացնի տնկումները, ինչպես դա նախ անցյալ տարի 19 թվականի աշնանը նույնպես տնկման աշխատանքները կատարվեցին։ Բնականաբար ևս տեղացիներ պետք է ներգրավեն, անցյալ տարի անցյալ աշնանը մոտ 1000 հոգի աշխատեցին, տնկման մասնակցեցին, կարծում առնվազն նույն թվով մարդիկ նաև 2020 թվականի աշնանը կմասնակցեն աշխատանքներին, տեսնենք, միգուցե հնարավոր լինի մեծացնել նաև ծավալները, բայց դա այս պահին դժվար է կանխատեսել։ Իսկ մարզերը և ծառատեսակները հստակ են այս պահին միջերինները։ Աշնանը արդեն խոսքը կգնա այն բյուջեով նախատեսված աշխատանքները, դրանք անտարային հողերում են, կլինեն անտարային տեսակներ, մարզերը մեր բոլոր անտարային մարզերը կլինեն, այսինքն Լոռի, Տավուշ և մնացածը, այստեղ արդեն տնկվում են կաղնի, հաճաշ, թեղի և մնացածները։ Այսինքն տարվա կտրվածքով մոտավորապես հաշվելով նաև ուռենիների տնկման գործընթացը, մենք այս տարի քանի ծառ կունենանք։ Կարծում եմ մինչև տարվա վերջ 2.5-ից 3 միլիոն կունենանք։